Օրվա սպորտային նորությունները։ Չեմպիոնների լիգայի որակավորման առաջին փուլում հուլիսի 10-ին Ալաշկերտը Երևանի Հանրապետական ստադիոնում ընդունելու շոտլանդական Սելթիկին։ Հանդիպումը կկայանա տեղի ժամանակով 20:00-ին, մուտքն ազատ է։ Առաջին խաղը կսպասարկի Սերբիայի մրցավարական անձնակազմը։ Գլխավոր մրցավարն է Դանիլո Գրուիչը, ում եզրերում կօգնեն Վլադիմիր Յովանովիչը և Դրագան Բոգիչևիչը։ Հանդիպման մասին է խոսել շոտլանդական Սելթիկի կիսապաշտպան Ջեյմս Ֆորեսթը։ Լսել ենք Հայաստանի մասին, գիտենք նաև հավաքականի մասին։ Բավականին դժվար խաղ է սպասվում։ Երկար թռիչքի հետ կապված ինչ-որ դժվարություններ կարող են լինել, սակայն մենք եղել ենք Ղազախստանում և եղանակի և երկար ճանապարհորդության հետ խնդիրներ չպետք է լինեն։ Հանդիպման մասին խոսել է շոտլանդական Սելթիկի կիսապաշտպան Ջեյմս Ֆորեսթը։ Լսել ենք Հայաստանի մասին, գիտենք նաև հավաքականի մասին։ Բավականին դժվար խաղ է սպասվում։ Երկար թռիչքի հետ կապված ինչ-որ դժվարություններ կարող են լինել, սակայն մենք եղել ենք Ղազախստանում և եղանակի և երկար ճանապարհորդության հետ խնդիրներ չպետք է լինեն։ Չեմպիոնների լիգայի որակավորման փուլի ցանկացած հանդիպում բարդ է լինելու։ Մենք հարգում ենք Ալաշկերտին, մենք չենք թերագնահատում մրցակցին։ Մեզ համար կարևոր է երկրպագուների աջակցությունը նաև արտագնահ խաղերում, ասել է Ֆորեսթը։ Հավելենք, որ Սելթիկ Ալաշկերտ պատասխան խաղը կկայանա հուլիսի 18-ին Գլազգոյի Սելթիկ Պարկ մարզադաշտում և կմեկնարկի Երևանի ժամանակով 22:45-ին։ Ռուսաստանում ընթացող ֆուտբոլի աշխարհի առաջնությունում հուլիսի 10-ին կիսաեզրափակչում կհանդիպեն Ֆրանսիան ու Բելգիան։ Դիմակայությունը ֆավորիտ են ֆրանսիացիները։ Կայանալի հանդիպան մասին խոսել է Ֆրանսիայի հավաքականի դարպասապահ Ուգո Լյորիսը։ Բելգիան և Ֆրանսիան հարևան երկրներ են, ես շատ ֆուտբոլիստներ գիտեմ Բելգիայի հավաքականում, բելգացիներ կան նաև Տոտենհեմում։ Վաղը լավ հանդիպում է լինելու, պետք է չխնայենք մեր ուժերը, որպեսզի հասնենք հաղթանակի, իր խոսքում է նշել դարպասապահը։ Խաղին կհետևի մոդել Պամելա Անդերսոնը, այս մասին է հայտնում Closer-ը։ 2017 թվականի սեպտեմբերին հայտնի դարձավ, որ 51-ամյա Անդերսոնը հանդիպում է Ֆրանսիայի հավաքական պաշտպան Ադիլ Ռամիի հետ։ Հիշեցնենք, որ Բելգիա-Ֆրանսիա հանդիպումը տեղի կունենա հուլիսի 10-ին Սանկտ Պետերբուրգում, կմեկնարկի Երևանի ժամանակով 22:00-ին։